Հայաստանում իշխանափոխության պահանջով վերջին օրերին տեղի ունեցող գործընթացները ըստ դերասանուհի Լուիզա Ղամբարյանի ոչ թե քաղաքական գործընթացներ են, այլ պայքար հանուն Հայաստանի ու Արցախի չկորցնելու։ Սա ոչ թե քաղաքական գործընթաց է իշխանափոխության պահանջ, այլ հայ մնալու, Հայաստանը չկորցնելու, չթրքանալու, Արցախը պահպանելու, մեր ինքնությունը չկորցնելու եւ ինքնասիրության ճգնաժամի վերադարձի պայքարի գործընթաց է։ Մյուս կետերի ծրույցում ասել է դերասանուհի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Լուիզա Ղամբարյանը։ Դերասանուհին ներկա եղել նախորդային Ֆրանսիայի հրապարակում հրավիրված հանրահավաքին։ Ես կոչ չունեմ անելու, ովքեր որ հասկանում են, զգում են այդ վտանգը, դրանք արդեն տեղյակ են եւ պետք է կոչ անեն։ Կոչ անելու փոխարեն հանրահավաքին գնալով ես իմ քաղաքացիական դիրքորոշումն եմ հայտնել։ Քաղաքացիական դիրքորոշումը հայտնել եմ, հավելել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։